իրավական շաբաթ։ Ինչպես նվազեցնել վթարների հետևանքով առաջացած խցանումները, ոլորտի մասնագետները լուծումներ են առաջարկում։ Ամեն աշխատանքային օր մայրաքաղաքի տարբեր փողոցներում առաջանում են խցանումներ։ Դրանք մեծամասամբ պայմանավորված են ճանապարհատրանսպորտային պատահարներով։ Իրավական շաբաթի հերթական թողարկման շրջանակներում մասնակիցների միջոցով փորձել ենք վերհանել խնդիրները եւ դրանց տալ լուծումներ։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Երկու կամ 4 անշարժ մեքենա ու մի ամբողջ ճանապարհահատվածի երթևեկությունը կաթված արել լինում խցանման պատճառով։ Արդարադատության նախկին նախարար Գևորգ Դանիլյանը խցանման առաջնային ու հիմնական պատճառը համարում է ապահովագրական համակարգի թերացումը։ Պարոն Դանիլյանը փոխանցեց, որ իր պաշտոնավարման տարիներին 2007-2010 թվականներին առաջին անգամ բարձրացնելով պարտադիր ապահովագրության գաղափարի մասին, երաժշտությունը միտում չուներ այն լրացուցիչ հիմք դարձնել խցանումների համար։ Վթարների դեպքում որպես կանոն արդեն ընդունված կարգի համաձայն շատ անգամ վթարի մասնակիցները չեն էլ տիրապետում այդ նրբություններին, իրենք ուղղակի մնում են իրենց վթարի վայրում, մինչև համապատասխան ապահովագրական ընկերության պատասխանատուները կգան, կնկարանեն, աշխատանքը կկատարեն, նոր դրանից հետո միայն ավտոմեքենաները երթևեկելի մասից հեռացվում են։ Եթե դուք ուսումնասիրեք օրենքապակ տեսնեք, որ նման պահանջ օրենսդրությունը չի բովանդակում։ Միաժամանակ օրենքով Հայաստանի ապահովագրողների բյուրոյին տրվել է որոշակի կանոններ սահմանելու լիազորություններ՝ ուղենշելու վթարի ենթարկված ավտոմեքենաների վարորդների ու ապահովագրական ընկերությունների գործողությունները։ Այստեղ երկու խնդիր կա, մեկը որ բյուրոն իսկապես չգտնվեց իմ խորին համոզմամբ իր բարձրության վրա եւ շատ ավելի պարզունակ իրենց համար մատչելի կանոններ սահմանվեցին, երկրորդ որ պետք է հիշում միտեղ նաև օրենքը երևի թե ինքը սահմաններ այդ կանոնները, չտար հնարավորություն, որպեսզի բյուրոն ըստեյության հիշում միտեղ ցուցաբերել գերատեսչական շա և սահմաններ այդպիսի կանոն։ Ինչպես նվազեցնել խցանումները, Աքիլես ավտովարորդների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող հասարակական կազմակերպություն ունի լուծման իր տարբերակը։ Մեր կարծիքով պետք է ավելացնել միակողմանի ճանապարհները, փողոցները դարձնել միակողմանի շարժումով։ Այն վաղը կլինի, որ հոսքը, ինտենսիվությունը և թողունակությունը ճանապարհների կավելանա։ Եվ այսպես ասեմ, խցանումների հետ կապված հարցերը, այսինքն այդ մանր վթարները կնվազեն։ Վթարների արդյունքում առաջացած խցանումները հնարավոր է ընդհանրապես վերացնել ներդնելով եվրոպական մոդելը, փոխանցեց փաստաբան Նիկոլայ Բաղդասարյանը։ Մենք շուրջ 1 ամիս առաջ հրավիրել ենք եվրոպացի փորձագետներին, որոնք հանդիպեցին ապահովագրական ընկերության ապահովագրական բյուրոյի ղեկավարությանը, քննիչներին, հետաքննիչներին, տվյալ ոլորտի բոլոր մասնակիցներին և ներկայացրեցին անգամ սեմինար քննարկում կազմակերպեց, ներկայացրեցին այն համակարգերը, որոնք գործում են եվրոպական երկրներում, որոնք հնարավորություն են տալիս վթարից հետո ավտոմեքենաները տեղաշարժել, բայց դա չի ազդելու վթարի մեխանիզմի բացահայտման վրա։ ԵՄ իրավաբանական ընկերության իրավող խորհրդատու Հովհանես Խուդեյանի խոսքերով, ապանկարգավորող օրենսդրությունը մի կողմից պարտավորեցնում է անձին չտեղափոխել մեքենան վթարի վայրից, քանի դեռ չի ներկայացել ապահովագրական ընկերության աշխատակիցը, մյուս կողմից նախատեսում է բացառություն։ Անձը կարող է տեղաշարժել իր մեքենան, եթե այդ տեղաշարժը պայմանավորված է եղել իրավասպետական օրենքի, այս դեպքում ճանապարհային ոստիկանության աշխատակցի հրահանգով ցուցումով։ Այսինքն վերջնական առումով ապահովագրական ընկերության համար նշանակություն է ունենալու այս ճանապարհային ոստիկանության տված եզրակացությունը, իսկ ճանապարհային ոստիկանությունը ժամանակին հասնելով պատահարի վայր, կատարելով առաջին գործողությունները անհրաժեշտ վարչական վարույթի համար, կարող է պահանջել անձանցից տեղաշարժել ավտոմեքենան, բացել ճանապարհը, մինչև ապահովագրական ընկերության աշխատակիցները կներկայանան։ Յուրաքանչյուր խնդիր ունի իր լուծումը պարզապես անհրաժեշտ է կամք ցուցաբերել այն գտնելու համար։ Ահա այն ճանաչացրել իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։